Սահմանադրական բարեփոխումների ողջ գործընթացն անցյալում է, հանրաքվեի արդյունքի ու կառավարման նոր համակարգով ապրելու որոշման դրսևորումն առջևում։ Հետայսու ամենուր եւ ամենտեղ գրվելու, կարդացվելու ու ասվելու է Արցախի հանրապետություն, նոր միայն պարզաբանման համար Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Սա նոր էպոխա է, թե պարզապես բնականon ճանապարհ, միայն ճանապարհն անցնելուց հետո կերևա, իսկ որ մեզանում տեղի են ունենում կարևոր պրոցեսներ, որոնք ներսից շատ հաճախ սովորական, լավ կամ վատ են թվում, բայց դրսից միանգամայն այլ կերպ, դա կարծես թե այդպես է։ Artsakh Times-ն իմի է բերել հանրաքվեի շուրջ արտաքին դիտարկումները, որոնք ուղերձներ այնուամենայնիվ պարունակում են իրենց մեջ։ Իդեպ, ոչ միայն արտաքին լսարանի համար, նաև մեր ներքին։ Ով էր ասում, որ Արցախ այցելողներ այլևս չենք ունենա, կամ մեր հերթական համապետական միջոցառմանը հավանաբար դիտորդները խուսափեն գալ։ Իհարկե նման իրականության համար է հարևանն իր բոլոր ռեսուրսները կենտրոնացնում, սակայն այն, ինչ իրականում եղավ, պարզապես հարված էր։ Լավ, չասենք ում։ Միջազգային դիտորդները ժամանեցին, այն էլ աննախադեպ թվով ու աշխարհագրությամբ։ Դիտորդների քանակը իսկ կարելի է նաև կապել այս Բելարուսիայի եւ Ադրբեջանի հետ այդ գործարքի հակառակ էֆեկտը տվեց եւ ես շփումներ եմ ունեցել մի շարք միջազգային դիտորդների հետ, իրենց մեջ այդ մղումը կա, այդ ներքին դրդապատճառը կա, որ ապացուցեն, որ մարդ տեղաշարժի իրավունքը եւ ազատ խոսքի իրավունքը պետք է պաշտպանվի եւ իրենց գալով եւս մի անգամ դա փորձեցին իրենք հաստատել այդ իրավունքները։ Այդ իրավունքների պաշտպանման ու Արցախի շուրջ զարգացումների հանդեպ մեծ հետաքրքրությունից են տասնյակ իրավապաշտպաններ, փորձագետներ ժամանել Հայկական երկրորդ հանրապետություն։ Եվ որ այս process-ի ամենանոնսենսը Պակիստանի ներկայացուցիչի հայտնվելն էր, երևի գալիս է հաստատելու, որ աշխարհում ոչինչ բացառել չի կարելի։ 2014-ից գիտեմ Արցախի մասին, երբ մասնակցում էի միջազգային մի սեմինարի։ Առաջին տպավորությունը, որ ստացա լինելով այստեղ, դա այն է, որ Արցախի պետականությունն ավելի կայացած է, քան մահմեդական 16 երկրներ միասին վերցրած։ Ես պատրաստ եմ ընկերանալ ձեզ եւ Արցախի մասին ճշմարտությունը տարածել տարբեր երկրներում։ Եթե Միր Քամալ Խանը չի անհանգստանում նման հայտարարությունների հետևանքների համար, Ճապոնիայի դիտորդն առավել զգուշավոր էր այդ հարցում եւ հիմնականում խուսափում էր լրագրողներից։ Պարզ բացատրությամբ չէր ցանկանա գործ ունենալ ադրբեջանական սադրանքների հետ։ Ինչևէ, նրանք, ովքեր ուշադրություն չեն դարձնում նման վտանգներին, եկան, տեսան ու եզրակացրին։ Դե ինչ, կարող ենք արդեն ասել Արցախի հանրապետություն, շնորհավորում եմ թափանցիկ ժողովրդավարական հանրաքվե անցկացնելու համար։ Առաջին ժամանողները հեռավոր Բոլիվիայից էին, դրոշներով, ժպիտներով, ոչ միայն Արցախն են առաջին անգամ տեսնում, այլ նաև ձյուն երբևէ չեն տեսել, ինչը միակ նեղող հանգամանքն էր, մրսում էին այն աստիճան, որ տաք վերարկումները չէին հանում անգամ պաշտոնական հանդիպումների ժամանակ, սակայն ինչպես հետո խոստովանեցին, այն ջերմությունը, որով պարուրվել են այս երկրում, երբևէ չեն մոռանա եւ տաքությունն ընդմիշտ կմնա իրենց հետ։ Մենք մեր երկրի նախագահ Էվո Մորալեսի հրահանգով ենք այստեղ։ Մեր խորին շնորհակալությունն ենք ուզում հայտնել հյուրընկալության ու մեր հանդեպ շատ մեծ ուշադրության համար։ Այցելել ենք տարբեր ընտրական տեղամասեր, ամենուր հանգստություն էր տիրում։ Շատ կարևոր է, որ ժողովուրդն իր կամքը հայտնելու հնարավորություն ունի, որովհետև դա ամենամեծ արժեքն է։ Ձեր ժողովուրդը կարողանում է իրացնել իր իրավունքը։ Սա ժողովրդավարության ակտ էր։ Մենք եկել ենք որպեսզի վստահություն ձևավորվի մեր երկու ժողովուրդների միջև։ Մենք կարող ենք փոխանակվել փորձով ու համերաշխություն եւ եղբայրություն հաստատել։ Շնորհավորում եմ կազմակերպված հանրաքվեի առիթով։ Շատ գեղեցիկ ժողովուրդ են արցախցիները։ Զանգվածային մասնակցություն կար քվեարկությանը եւ մեծ հաջողությամբ այն իրականացվեց։ Մենք տեսանք, թե ինչ վճռականությամբ էին գալիս ընտրատեղամասեր։ Մենք այստեղից հեռանում ենք գոհ ու վստահ, որ ժողովուրդն ինքն է ընտրել իր ճանապարհը։ Արցախցիների կամ արտահայտության ինքնատիպ դրսևորման մասին բոլոր դիտորդները կարծես թե միակարծիք էին։ Նրանց բառամթերքում ամենաշատ կրկնվող բառը դեմոկրատիան էր։ Ժողովրդավարություն տերմինը հնչել է բոլորի ամփոփիչ եզրակացություններում։ 30 երկրից ավելի քան 100 միջազգային դիտորդ հանրապետության ողջ տարածքով մեկ են իրականացրել իրենց առաքելությունը։ Առավել համարձակները նաև սահմանային գյուղեր են մեկնել ու զարմացել, որ անգամ այնտեղ ամեն բան կազմակերպված էր նույն օրինաչափությամբ։ Ես բավականին տպավորված եմ նրանով, ինչ տեսա եւ վստահություն է ներշնչում այս ամենը։ Մարդիկ խանդավառությամբ էին գալիս ընտրությունների եւ դա նշան է ժողովրդավարության։ Հետաքրքրական է, որ հեռավոր գյուղերում էլ ամեն ինչ օրինաչափ կազմակերպված էր։ Ես կասեի փոքրիկ երկիր, մեծ սիրտ է Արցախը։ Վստահ այդպես է եւ դրանում համոզվելու հնարավորությունը ստացել էին նաեւ մարդկանց հետ շփումներում։ Ոմանք տարիների հետ արդեն բարեկամացել են, ոմանք դեռ նոր են հայտնաբերում քրիստոնեական փոքրիկ կղզյակն այս տարածաշրջանում։
Արցախն իմ սրտի հետ է կապված եւ ես պատերազմական տարիներից դեռ գիտեմ նրա տառապանքների մասին։ Մեծ հարգանք ունեմ ձեր ժողովրդի նկատմամբ եւ այն բոլոր գործընթացների, որ տեղի են ունենում այստեղ։ 4 օրվա մեջ 16 պատվիրակություն է ընդունել հանրապետության նախագահը, ոմանց մինչ հանրակվեն, ոմանց հետո։ Լսել նրանց տեսակետները, հաղորդել հետաքրքրող ինֆորմացիա Արցախի մասին։ Բնականաբար մտքերի փոխանակման թեման միայն հանրակվեն չէր։ Մենք էլ ունենք ձեզանից շատ բան սովորելու եւ շատ ուրախ կլինենք առավել սերտ համագործակցության համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ենք այցելել, շտաբներում ենք եղել, ամեն բան շատ կազմակերպված է։ Ես առաջին անգամ եմ ձեր երկրում եւ պիտի խոստովանեմ, որ շատ տպավորված եմ։ Պատերազմի հետքերը ձեր մոտ լրիվ աննկատ են։ Ընդհանուր հետաքրքրության թեմաների ու ստացած տպավորությունների մասին դիտորդները լրագրողներին հայտնում էին հանդիպումից հետո, որի ընդհանուր համապատկերն այսպիսին է։ Երեսունհինգերորդ այցս է Արցախ, 5 ընտրությունների էլ մասնակցել եմ որպես դիտորդ։ Ակնհայտ է, որ Արցախի ժողովուրդն ապացուցել է ինքնորոշման իրավունքին արժանի լինելու փաստը եւ այն վաստակել է արյան գնով։ Որևէ մեկը չի կարող խլել այն իրենից։ Արցախը ժողովրդավարության դասեր է տալիս աշխարհին։ Ոչ ոք իրավունք չունի կասկածի տակ դնելու Արցախի ժողովրդի հաղթանակը։ Ես իսկապես անտարբեր չեմ այն ամենի հանդեպ, ինչ տեղի ունենում այստեղ։ Ես հակված եմ հավատալ, որ Արցախում կատարվող գործընթացները կճանաչվեն մի օր։ Наблюдаю 2007-ից եմ հետևում ձեր ընտրական գործընթացներին եւ պիտի ասեմ, որ մեծ զարգացում եք ապրել։ Հակամարտությունների գոտիներում քաղաքացիական հասարակության ձևավորման մարդու իրավունքների թեմաներն են ինձ հետաքրքրում։ Ես որևէ այլտեղ հասարակության նախանձախնդրության նման մակարդակ չեմ տեսել ինչպես այստեղ։ Ձեր արժեհամակարգը միանգամայն ուրիշ է։ Ասեմ, որ ավելի լավ է։ 25 տարի է գալիս գնում եմ Արցախ, շատ բան է փոխվում ձեր երկրում, հիմնականում դեպի լավը։ Պատերազմական տարիներին էլ էի գալիս, եւ այն ժամանակ մարդու իրավունքների մասին խոսք լինել չէր կարող։ Հիմա լրիվ ուրիշ է իրավիճակը։ Համեմատելու բան կա։ Իհարկե ես էլ եմ խնդիրներ ունենում հետո, երբ գալիս եմ այստեղ։ Լապշինը պարզապես ճիշտ երկիր չի գնացել Արցախից հետո։ Լրագրողի համար կարևոր է երկու կողմերին էլ լսելը։ Միշտ ուզում էի անել դա նաեւ ձեր հիմնախնդրում։ Ցավոք Ադրբեջանի դեպքում դա ստացվող բան չէ։ Վերջերս նորից վիզա էի խնդրում, բայց չտվեցին։ Ողջ գործընթացը ես կհամարեի ժողովրդավարական չափորոշիչների ներդաշնակ, իսկ գուցե եվրոպական շատ այլ վայրերից ավելի ժողովրդավարական։ Երրորդ անգամն եմ հետևում ձեր ընտրություններին։ Եղել եմ եւ խորհրդարանական, եւ նախագահական, հիմա էլ արդեն հանրակրվեին։ Ընտրական տարբեր տեղամասերում եմ եղել։ Հանձնաժողովների աշխատանքները կարող եմ ասել բարձր մակարդակի վրա են, եւ դա գնահատելի է։ Ընտրական համակարգը շարունակական զարգացող process է, եւ մենք կարող ենք այդ հարցում մեր օգտակարությունը բերել ձեզ։ Շատ հիասքանչ կազմակերպված միջոցառում է։ Մենք ականատես ենք եղել թե ընտրական հանձնաժողովներում ընդգրկված մարդկանց ակտիվ ու պատասխանատու աշխատանքին եւ թե քվեարկողների եռանդում մասնակցությանը։ Այն ինչ կատարվում է Արցախում շատ օրինակելի է։ Ողջ գործընթացն էր պատշաճ մակարդակով կազմակերպված ու իրականացված։ Բնակչության նման ակտիվությունը օրինակելի է։ Այս ամենով Արցախը ցույց է տալիս, որ արժանի է միջազգային հանրությունում ունենալ իր տեղը եւ հասնել վերջնական միջազգային ճանաչման։
Այդ նպատակակետին հասնելու համար առայժմ լայն աջակցություն ունի Հայկական Երկրորդ Հանրապետությունը եւ հասկանալի է, թե դրան խոչընդոտող հիմնական սուբյեկտը ով է։ Արցախի Հանրապետության արտգործնախարարության տարածած հայտարարության մեջ էլ ասվում է. Արցախի պետականության ժողովրդավարական զարգացումն անշրջելի գործընթաց է։ Ադրբեջանի կողմից այդ փաստի անտեսումը, որն արտահայտվում է Արցախի ժողովրդի կողմից իրացված ինքնորոշման իրավունքի շղթման մեջ, դեպի անցյալ վերադառնալու ձախողման դատապարտված փորձ է։ Նման տեսակետներ հնչել են նաեւ դիտորդների կողմից եւ հանրաքվեի օրը եւ հաջորդ, երբ մամուլի կենտրոնում արդեն հանդես էին գալիս հայտարարություններով։ Երրորդ անգամ եմ ձեր երկրում եւ ինձ ոչինչ չի վախեցնում։ Իհարկե կարող էի ինքս հայտնվել Լապշինի տեղը, որովհետեւ դեկտեմբերին պիտի Բելարուս գնայի։ Շարունակելու եմ գալ Արցախ անկախ իմ հասցեին հնչող սպառնալիքներից։ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի նախկին երկու դեսպաններն էլ մտահոգված չէին որևէ ցուցակներում հայտնվելու համար։ Նրանց Արցախյան սահմանադրական հանրաքվեն հետաքրքրել էր ավելին ու նրանք այստեղ էին։ Դիտարկումներն էլ ամենաօբյեկտիվը։ Կառավարման ինչ համակարգ էլ ընտրելու լինեք, կարևորը սահմանադրության հետևելն ու իրացնելն է լինելու։ Մենք ունենք լայն լիազորություններով վարչապետ, հարևան Ֆրանսիան նույն պինդ հիմքերով նախագահ, երկուսն էլ ժողովրդավարական պետություններ են, կարևորն այն է, թե պետական համակարգն ինչպես է իրացվում, իսկ դա սահմանադրությամբ պիտի ամրագրվի։ Ես գիտեմ, որ կան այս հանրաքվեն քննադատողներ, բայց շատ կարևոր է, որ ձեր ղեկավարները տալիս են նման հնարավորություն եւ կազմակերպում պայմաններ բոլոր տեսակետների համար։ Նաեւ դիտորդներին են մասնակից դարձրել գործընթացին։ Դրանք ժողովրդավարական քայլեր են։ Ֆրանսիացի դիտորդներին էլ տպավորել էին ժողովրդի մասնակցությունն ու գործընթացի ընդհանուր կազմակերպվածությունը։ Երկրորդ ընտրական տեղամասն է, որ այցելում եմ եւ նկատում եմ, որ ամեն բան վերահսկվում է։ Այնինչ տեսել ենք երեկ եւ այսօր, պիտի խոստովանենք, որ միջազգային չափորոշիչներին համապատասխան է։ Հանրաքվեի Արցախյան արտահայտման յուրահատկություններից մեկն առանձնապես հետաքրքրել էր մեքսիկացի դիտորդներին։ Նրանց դիտարկումը ահա թե ինչին էր վերաբերում։ Հետաքրքրական էր, որ ընտրական հանձնաժողովներում հիմնականում կանայք են ընդգրկված։ Հաշվարկն ու վերահսկողությունը նույնպես կանայք են իրականացնում, իսկ ընդհանուր առմամբ քվեարկությունն անցել է առանց խախտումների եւ որևէ միջամտություն չենք նկատել։ Նմանատիպ առանձնահատկությունները ոչինչով չեն խանգարում երկրում ժողովրդավարության կայացմանը, իսկ գուցե եւ խթանում են։ Եթե ոչ, ապա շարունակենք լսել դիտորդների գնահատականները։ Հանրաքվեի մասնակցության նման թիվը վկայում է, որ քաղաքացիները անտարբեր չեն իրենց ճակատագրի հարցում եւ դա ժողովրդավարության ուղիղ ճանապարհն է։ Նախանձելի մասնակցությունն էր նաեւ մեզ համար։ Ես առաջին անգամ եմ այստեղ եւ պիտի խոստովանեմ, որ տպավորված եմ շատ։ Ակնհայտ է, որ ոչ մի ճնշում չկար մարդկանց վրա։ Բարձր մասնակցության ցուցիչը բնակչության իրավագիտակցության մասին է վկայում նաև։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լրիվ կայացել է որպես դեմոկրատական երկիր, որը կարող է ինքնուրույն ապրել եւ որը կարող է ոչ միայն ինքն իրեն պաշտպանել, այլ նաև զարգանալ։ Մեր եզրակացությունը դրական է։ Ժողովուրդը մեկ անգամ էլ հաստատեց, որ կարող է եւ պետք է ունենա անկախություն։ Բոլոր խումբերը կդեղեկացնեն, որ ընտրությունները եղան թափանցիկ, հանդարտ եւ օրինական կերպով։ Գործադրվեցան ընտրական օրենսդրության նախադեсված բոլոր նախադրյալները։ Անհամեմատելի են Արցախում տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացները Արցախի Հանրապետության հարևան Ադրբեջանում հանրապետությունը չի մարդուզում ասում, միգուցե խանություն այնտեղի ժողովրդավարական process-ների հետ։ Արցախում տեղի ունեցած հանրաքվեն կարող է օրինակելի լինել տարածաշրջանի բոլոր, կրկնում եմ, բոլոր առանց բացառության պետությունների համար։ Շնորհավորում եմ Արցախին ժողովրդավարական նման միջոցառման համար։ Ես կառանձնացնեմ ժողովրդի համախմբված լինելը։ Վստահ եմ, որ այն օրինակ կծառայի տարածաշրջանի երկրների համար։ Շատ մեծ հայտնաբերություն արեցի ինձ համար այս հանրաքվեին հետևելով, ամեն ինչ պատշաճ էր կազմակերպված, ստուգել ենք քվեատուփերը, դրանք գաղտնի էին ու անվտանգ, ընտրացուցակներում անճշտություններ չկային, իմ այցելած 7 ընտրատեղամասերում էլ թափանցիկ է անցել ամեն բան ու առանց խախտումների, ընդդիմությունն էլ էր ներկայացված ընտրություններում, ինչը շատ կարևոր է։ Ադրբեջանի կողմից ձևավորած արցախցիների կերպարը իբրև ագրեսոր փաստորեն նորից փլվեց։ Նորից պարզ դարձավ, որ ամեն բան այդպես չէ։ Այդ կարծիքին կարող է մնալ միայն Ալիևը եւ այնպես անել, որ մարդիկ չկարողանան գալ այս հիանալի երկիր։ Դե ինչ, այսպիսին էին դիտորդական կարծիքները, որոնք հաջողվել է ֆիքսել հերթական ընտրական գործընթացում։ Դրանք անշուշտ ոգևորող են, բայց ոչ բավարարող։ Աշխարհում Արցախի դերն ու տեղը պիտի ճանաչվի, իսկ դրա համար արդեն ժողովրդավարության ունեցած նշաձողից եւ ոչ մի քայլ հետ չպիտի անել։